Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, մենք այսօր շարունակում ենք ավետարանական մեր սրտողությունը և այսօրվա ավետարանական սրտողության հերթական հատվածը Մատթեոս ավետարանի 27-րդ գլխի 27-ից 31 համարներն են։ Այն ժամանակ Կուսակալի զինվորները Հիսուսին վերցրին տարան ապարանք և ամբողջ գունդը նրա գլխին հավաքեցին։ Մերկացրեցին նրան և նրա վրա կարմիր վերնազգեստ գցեցին։ Եվ փշերից պսակ պատրաստելով դրեցին նրա գլխին և մի եղեք նրա աջ ձեռքին, նրա առաջ ծնկի գալով ծաղրում էին ու ասում. «Ողջույն հրեաների թագավոր»։ Եվ թքելով նրա վրա եղեք նառնում էին ու խփում նրա գլխին։ Եվ երբ նրան ծաղրուցանակի ենթարկեցին, նրա վրայից հանեցին քղամիտը և հագցրեցին իր զգեստը և տարան խաչը հանելու։ Այս հատվածը Մատթեոսի ավետարանի այն խաչելության ու չարչարանքներին վերաբերվող մի հատվածն էր, որով սկսվում էր խաչելության ամբողջ դաժան պրոցեսը։ Իհարկե ավետարանի այս հատվածում մի քանի տողով կամ մի քանի նախադասությամբ է անդրադառնում այդ ամբողջ ծաղրուցանակին, խաչելության, այդ նախորդող դաժան պրոցեսին, գանակոծությանը, բայց բնականաբար մենք տեղյակ ենք և գիտենք, որ գանակոծությունը այն ժամանակ ամենադաժան պատիժներից մեկն էր, երբ որ հաճախ մարդիկ արդեն գանակոծության ընթացքում մահանում էին և ուշագնաց էին լինում, բայց նաև գիտենք, որ սովորաբար հռոմեական կայսրության մահապատժի, խաչի վրա մահապատժի այդ պրոցեսի նախորդող ամենակարևոր հատվածներից էր հենց գանակոծությունը դատապարտյալին, որից հետո արդեն պատրաստվում էր խաչելությունը և պատրաստում էին խաչը։ Հիսուսին այս ընթացքում զինվորները տարան իրենց զորանոց, որտեղ և ծաղրուցանակի ենթարկեցին։ Բնականաբար զինվորները չէին էլ պատկերացնում, այս հռոմեացի զինվորները չէին էլ պատկերացնում, թե ով է Քրիստոս։ Եվ գուցե ամբողջ խաչելության պատմության ընթացքում բոլոր այն մարդիկ, ովքեր, որ պահանջեցին և մասնակից եղան Քրիստոսի դատավորությանը ու պահանջեցին Քրիստոսի խաչելություն ու մահը, երևի թե զինվորները այն մարդիկ էին, որոնց ամենաքիչը կարելի է մեղադրել, թե և անտեղյակությունը դեռ չի նշանակում մարդը անմեղ է, եթե ինչ-որ կերպ այս զինվորները լինելով հռոմեացի և ենթադրվում է, որ այս զինվորները նորակոչիկներ էին հռոմեական բանակում և որև է կապ չունեին հրեական մշակույթի, հրեական կրոնի հետ, առավել ևս նրանք չէին կարող այդքան խորության պատկերացնել ու հասկանալ Քրիստոսի երկրային կյանքի առաքելությունը, ի տարբերություն Պիղատոսի, ի տարբերություն քահանաների և բոլոր այն ժողովրդի, հրեա ժողովրդի, ովքեր որ պահանջեցին, որպեսզի Քրիստոսին խաչը հանեն։ Այս նախապատրաստությունից հետո արդեն մարդիկ, զինվորները և ամբողջը պատրաստվում էր Քրիստոսին ուղեկցելու դեպի խաչելության վայր, դեպի Գողգոթա։ Մենք սովորաբար Քրիստոսի չարչարանքներին անդրադառնալիս այդքան էլ չենք սիրում մանրամասը կամ ավելի այսպես բովանդակային առումով խորությամբ անդրադառնալու այն բոլոր տառապանքներին, ցավին, անարգանքին, ծաղրանքին, ինչին արժանացավ Քրիստոս։ Բայց կարևոր է նաև հասկանալ, ես չեմ ասում, որ պետք է շատ խտացված գույներով կամ նույնիսկ երբեմն չափազանցված կերպով ներկայացնել այս պատմությունը, սակայն կարծում եմ օբյեկտիվորեն կարելի է և անհրաժեշտ է յուրաքանչյուրից համար անդրադարձ անելու, թե ինչ տեղի ունեցավ իրականում և այդ ինչ ահռելի ցավ ու անարգանք էր, որ բաժին հասավ Քրիստոսին ու այդ ամենը տեղի ունեցավ մեր պատճառով, որովհետև Քրիստոս
բոլորը վստահ էին, բոլորը գիտեին, նույնիսկ հռոմեացին զինվորները, ովքեր որ գուցե եւ երբեւե չէին լսել հրեական կրոնի մասին, չէին լսել հին ուխտի մասին, մարգարեությունների մասին, առավել եւս Քրիստոսի առաքելության շուրջ առիթ չէին ունեցել մտածելու, բայց բոլորը տեսնում էին եւ հստակ էր, որ Քրիստոս արդար մեկն էր։ Ու այդ ամենով հանդերձ մարդիկ այդքան անտարբերորեն ու սառնասրտորեն անցնում էին Քրիստոսի կողքով, ծաղրում չարչարանքների ու գանակոծությունների ենթարկում։ Ես չեմ ուզում շատ այսպես մանրամասները ներկայացնել, թե այդ գանակոծությունը իրենից ինչ դաժան պրոցես էր ներկայացնում, բայց պատկերացնել կարելի է։ Նույնիսկ շատ հաճախ, երբ որ ժամանակին Քրիստոսի չարչարանքների ֆիլմը դուրս եկավ և շատ մարդիկ այդքան դաժան տեսարաններ տեսան այդ ֆիլմում նկարագրված, և շատ հաճախ մարդիկ տարակուսանքով հարցնում էին, արդյոք իրականում այդպես էլ եղել է Քրիստոսի չարչարանքները, այդքան դաժան։ Իրականում կարելի է ընդգծել և հաստատել, որ այո, և նույնիսկ գուցե և ֆիլմում այդքան էլ մանրամասնորեն կամ ամբողջական պատկերացված չէր, բայց պատկերացրեք, որ իրականում սարսափելի էր այն չարչարանքները, այն ծաղրանքները, անարգանքը, ցավը, տառապանքը, որ Քրիստոս կրեց խաչելությունից առաջ, հենց այս ավետարանական դրվակում, որը որ ներկայացված է այսօր մեր խորհրդածության համար։ Եվ սա կարևոր է այն տեսանկյունից, որ մենք հասկանանք ու անդրադարձանենք, թե ինչ մեծ ահռելի ու սարսափելի ցավերի ու տառապանքների դիմացավ Քրիստոս մեր փրկության համար և մեր փոխարեն։ Առհասարակ խաչելության խորհուրդը, ճիշտ խաչելության այդ ավանդույթը, երբ որ մենք ասում ենք, որ հռոմեական բանակի կամ հռոմեական կայսրության մահապատժի միջոց էր, բայց մինչև հռոմեացիները մարդկանց խաչելու և խաչի դատապարտելու ավանդույթը կամ այդ սովորույթը ունեցել են պահին պարսիկները, ովքեր որ մարդկանց խաչում էին մտածելով, որ հողը Աստծո սրբությունն է, հողը Աստծո ստեղծածն է, և եթե որևէ մեղավորի, որևէ մարդ, ով դատապարտված է մահվան, որևէ հանցագործի արյունը թափեր հողի վրա, հողն էր պղծվում, իսկ հողը համարվում էր իրենց կրոնական պատկերացում, պարսկական կրոնական պատկերացումների մեջ համարվում էր հողը սրբություն և պատկանում էր Աստծուն։ Ուրեմն պարսիկները առաջինը հորինեցին այս մահապատժի ձևը մարդուն հողից, այսինքն մարդը մահանում է ոչ երկրի վրա, ոչ երկնքում, այդ երկուսի մեջտեղում։ Հետագայում այս մահապատժի ձևը հասավ Կարթագեն, որտեղից նաև այս մահապատժի ձևին ծանոթացան հռոմեացիները, ովքեր էլ և որթեգրեցին իրենց մշակույթի մեջ, իրենց դատական այդ դատական ակտերի մեջ օգտագործեցին նաև խաչելության այս մահապատժի այս ձևը։ Եվ հռոմեական կայսրությունում գիտենք, որ խաչելության դատապարտում էին միայն այն ծայրահեղ հանցագործներին, դասալիքներին, ստրուկներին, ովքեր որ փախել էին իրենց տերերից և լքել էին իրենց ծառայության վայրերը, այսինքն ամենածայրահեղ ու ամենաանարգ մահապատժի մի ձև էր խաչելությունը, որը կիրառում էին հռոմեական կայսրությունում։ Ահա Քրիստոսին էլ, Քրիստոսի պարագային էլ ընտրվեց մահապատժի ամենաանարգ ճանապարհը կամ ամենաանարգ միջոցը, և բնականաբար զարմանալի չէր, որ այսքան դաժանորեն կարող էին Քրիստոսին ծաղրել, կարող էին Քրիստոսին գանակոծությամբ այդքան դաժան տառապանքների ենթարկել, ու Քրիստոս այս ամենը տարավ լռությամբ, այս ամենը Քրիստոս կրեց իր մաշկի վրա, զգալով ամբողջ այդ ցավը, ամբողջ այդ տառապանքը, որը որ կարծում եմ յուրաքանչյուրինս էր։ Այսօր էլ, ինչ որ առումով կարծեք, թե այդ ծաղրանքը, այդ գանակոծությունը Քրիստոսի փոխաբերական իմաստով շարունակվում է։ Ամեն անգամ մենք էլ մասնակից լինելով այդ ծաղրանքին, մեր անտարբերությամբ, մեր անարժան կյանքով,
մեր սխալներով ու մեր մեղքերով, ամեն անգամ կարծեք թե այդ գանակոծությունը մենք էլ ավելի ընդգծում եւ էլ ավելի սաստկացնում ենք, որի համար եւ Քրիստոս ցավ է ապրում եւ Քրիստոս վերապրում է այն ցավը, այն տառապանքը, որը եղավ իր խաչելությունից առաջ։ Հետևաբար գուցե սա նաև առիթ եւ հնարավորություն է, որ մենք էլ մեր կյանքի ընթացքում, եթե մենք ասում ենք, որ սիրում ենք Աստծուն, առիթ ունենանք նաև այս մասին մտածելու, որովհետեւ եթե ասում ենք, որ սիրում ենք Աստծուն եւ հանուն դրա գալիս ենք եկեղեցի ու մեզ համար ինչ որ բան խնդրելու Աստծուց, դա դեռ այդ սիրո դրսևորումը չէ, ինչը եւ ակնկալում է յուրաքանչյուր քրիստոնյայից եւ յուրաքանչյուր հավատացյալից։ Մեր սիրո լավագույն դրսևորումը Քրիստոսի նկատմամբ կլինի, որ ինչ որ առումով այդ ծաղրանքից, այդ գանակոծություններից փոխաբերական իմաստով մենք էլ մեզ վրա վերցնենք, գոնե մեր բաժինը։ Եվ այս պրոցեսը իրական կարող է դառնալ, եթե մենք ըստ էության պատասխանատվությամբ կարողանանք ապրել, մենք կարողանանք իրապես Աստծո շնորը, Աստծո սերը մեր կյանքում գնահատել ու արժևորել ու ապրել այդ սիրով եւ աստվածային շնորներով, որովհետեւ հենց դրա համար էլ Քրիստոս խաչվեց։ Քրիստոս խաչվեց, որպեսզի մեզ օրենքի իշխանությունից ազատագրի։ Ինչ էր տեղի ունենում եւ ինչու էր պետք այդ ազատագրումը օրենքի իշխանությունից, որովհետեւ շատ հաճախ մարդիկ կարող են հարցնել, թե միթե օրենքը լավը չէր եւ միթե օրենքով հնարավոր չէր փրկվել։ Իրականում այո, օրենքով հնարավոր էր փրկվել, կամ ավելի ճիշտ հնարավոր էր տեսականորեն, գործնականում ոչ այդքան, քանի որ չկար աշխարհում մի մարդ, որ օրենքի առաջ անմեղ էր եւ օրենքը պահում էր կատարյալ կերպով։ Ինչպես որ այսօր յուրաքանչյուրս էլ, եթե մենք առաջնորդվում ենք օրենքով եւ ապավինում ենք օրենքի տառին, բնականաբար մեզ համար շատ դժվար է եւ գործնականում անհնարին, որ մենք կարողանանք այդ օրենքը կիրառել։ Այդ օրենքը կիրառելու մեկ տարբերակ կա։ Եթե այդ օրենքը ներսից է գալիս, իսկ երբ որ օրենքը արտաքինից մեզ պարտադրվում է, միշտ էլ գործնական կյանքում մարդը կոչված այդ օրենքը ինչ որ կերպ, ինչ որ տեղ, ինչ որ պահի իր կյանքում այդ օրենքը շրջանցելու, ինչը եւ տեղի ունեցավ հին ուխտի ժամանակ, որովհետեւ մենք մի կողմից ողոքում ենք, որ օրենքները շատ են, օրենքները ծանր են, օրենքների բեռը անհնար է տանել, ու երբ որ մենք սկսում ենք հոգնել եւ ողոքել օրենքներից, մենք խոսում ենք Աստծո սիրո մասին։ Այստեղ էլ ավելի շատ ոչ թե Աստծո սերն ենք մենք կարևորում ու ընդգծում, այստեղ ավելի շատ մենք մեր անձի նկատմամբ սերն ենք ընդգծում ու կարևորում, իսկ ըստ էության էլի էգոիզմն է, որ մեզ առաջնորդում է։ Բնական է, որ օրենքը կարևոր է, և հին կտակարանյան շրջանում օրենքը կարևոր է, և նաև նոր կտակարանյան շրջանում։ Քրիստոս ինքն էլ շատ հստակ մեզ սովորեցնում է, որ չեկավ օրենքը ջնջելու, օրենքը վերացնելու, այլ եկավ օրենքը լրացնելու, որտեղ եթե հին կտակարանում օրենքը արտաքինից պարտադրվող մի ուժ էր մարդկանց, Քրիստոսի պարագային Քրիստոս մեզ սովորեցրեց, որ այնքան պատասխանատվություն, սեր, հոգատարություն, բարոյականություն պիտի ունենալ, որ այդ օրենքները արդեն յուրաքանչյուր մարդու ներսից բխի եւ ոչ թե դա լինի արտաքինից պարտադրված, այլ ներքին պահանջ։ Այս դեպքում իհարկե հնարավոր է, որ յուրաքանչյուրս այդ օրենքները կիրառենք եւ այդ օրենքներով ապրենք։ Պարզապես մի կարեւոր բան կա, հին կտակարանում մարդիկ բոլորը օրենքի առաջ մեղավոր էին, իսկ օրենքը պատժել միայն կարող է պատժել, օրենքը ներել չէր կարող։ Նույնիսկ այսօր անհեթեթություն է կարծել, որ մարդը կարող է հանցանք գործել եւ հասնել դատարան ու մտածել, որ դատարանը կամ դատավորը կասի, գիտեք ինչ կա, մենք ձեզ, դուք մեզ շատ դուր եկաք, ես ձեզ ներում եմ։ Նման բան չի կարող լինել։ Բնականաբար օրենքը միայն կարող է պատժել, եթե օրենքը խախտում ես, օրենքը ներել չի կարող։ Իսկ հին կտակարան օրենքը հենց այդպիսին էր, ու այդ օրենքի առաջ բոլորն էին մեղավոր, ուրեմն պիտի պատժվեին բոլորը, բայց Աստված չէր կարող մյուս կողմից թույլ տար, որ բոլորը պատժվեին, քանի որ այս դեպքում Աստծո ողորմածությունն էր հարցականի տակ մնում, բայց նաև Աստված չէր կարող թույլ տալ, որ այդ պատիժը չլիներ, որովհետև եթե մարդը օրենքի առաջ մեղք է գործել ու չկա պատիժ, այս դեպքում Աստված արդեն Աստծո արդարությունն է հարցականի տակ դրվում։ Ոստի եւ որպիսի Աստծո արդարությունը հարցականի տակ չդրվի, եւ
պատի Աստծո ողորմածությունը հարցականի տակ չդրվի, ուրեմն եղավ Քրիստոսի խաչելությունը։ Քրիստոս ինքը կրեց պատիժը, այսինքն մեր բոլորի փոխարեն Քրիստոս պատժվեց, օրենքը պահանջում էր պատիժ, պատիժը եղավ։ Եվ Քրիստոս մեր բոլորի փոխարեն պատժվեց, որովհետև միայն անմեղը կարող էր ասել, որ ես բոլորի փոխարեն կարող պատրաստ եմ պատժվելու։ Եվ եղավ պատիժը, այսինքն Աստծո արդարությունը իրականություն դարձավ, բայց միևնույն ժամանակ Աստծո սերը դրսևորվեց, որովհետև մարդկանցից ոչ ոք չտուժեց, մարդիկ այդ պատիժից անմասն մնացին և Աստված ինքը այդ պատիժը վերցրեց իր վրա։ Այսինքն Քրիստոսի խաչելությունը և Աստծո արդարության և Աստվածային սիրո դրսևորումն է։ Խաչը այն խորհուրդն է, որտեղ որ հանդիպում են իրար և զուգահեռաբար դրսևորվում է Աստծո սերն ու Աստծո արդարությունը։ Գուցե մեր մարդկային տրամաբանության մեջ սա դժվար է պատկերացնել, որովհետև մեր մարդկանցս կյանքում հետևյալն է. մենք եթե սիրում ենք, ուրեմն արդար չենք, ուրեմն եթե ինչ-որ մեկին ես սիրում եմ, նեղացնի կամ որևէ չարարար թույլ տա, ես միևնույն է կներեմ և այստեղ արդարությամբ չէ, որ առաջնորդվում ենք։ Եվ հակառակը, եթե մարդու նկատմամբ արդար ենք, և այստեղ արդեն շատ հաճախ ստիպված ենք լինում անտեսելու սերը, անտեսելու ողորմածությունը, որտև եթե արդար ես, ուրեմն պիտի պատժես, եթե որևէ մեկը սխալ է թույլ տվել, իսկ եթե պատժում ես, այստեղ արդեն սիրո մասին խոսք լինել չի կարող։ Այսինքն մարդկային տրամաբանությունը ուրիշ կերպ է գործում, աստվածային տրամաբանությունը բոլորովին այլ կերպ։ Ուստի օրենքը իրականում ըստ էության վատ բան չէր, բայց օրենքը մարդուն կանգնացրեց այնպիսի փակուղու առաջ, որ մարդը չէր տեսնում իր փրկությունը։ Մեղավոր ես, պիտի պատժվես, սա շատ հստակ ու կոնկրետ պահանջն էր օրենքի։ Ուրեմն, իսկ օրենքը ինչ էր անում։ Քրիստոս, երբ որ խաչվեց և մեզ արդեն օրենքի իշխանությունից ազատագրեց, օրենքը պահանջում էր պատիժ, պատիժը եղավ և վերջ, դրանից հետո այլևս օրենքը մեր նկատմամբ, մեր հանդեպ իշխանություն, մեր վրա իշխանություն չուներ։ Ինչպես որ այսօր, հա, եթե որևէ հանցագործի տանում են դատարան, դատավորը վճիռը կայացնում է, վերջ, դատավորը այլևս այդ հանցագործի նկատմամբ իշխանություն չունի։ Ուրեմն օրենքը եղավ, դատավճիռը օրենքը կար, պատիժը կար, դատավճիռը եղավ և վերջ, դրանով մարդը ազատագրվեց օրենքի իշխանությունից, ու դրանից հետո արդեն մարդը առաջնորդվում է աստվածային շնորով, աստվածային ողորմությամբ, աստվածային սիրով, ու սա չի նշանակում, որ այդ օրենքները այլևս չեն գործում, ինչպես որ շատ հաճախ մարդիկ հարցնում են, որ այլևս կարևոր է, որ մարդը օրենքները պահի, իհարկե կարևոր է, օրենքները չվերացան, բայց այդ օրենքները դարձան յուրաքանչյուր հավատացյալ մարդու, գոնե պետք է այդպես լինի, յուրաքանչյուր մարդու ներքին պահանջը, ոչ թե արտաքինից պարտադրվող պահանջ։ Ուստի օրենքը մեզ պատրաստում է ապրելու պատասխանատվությամբ, օգնում է մեզ պատասխանատվությամբ վերաբերվելու կյանքին, օրենքը մեզ սովորեցնում է ինչն է կարելի, ինչը չի կարելի, ինչն է ճիշտ և ինչը սխալ, բայց այսքանով օրենքի դերը մեր կյանքում ավարտվում է, որովհետև գործնականում դրանից այն կողմ արդեն մեր ընտրությունն է, յուրաքանչյուրիս ընտրությունն է և յուրաքանչյուրիս պատասխանատվությունն է, որքանով մենք կատարենք ճիշտ ընտրություն կամ սխալ ընտրություն կանենք, բայց որքանով մենք պատասխանատու կլինենք մեր կատարած յուրաքանչյուր ընտրության համար։ Ինչպես որ Պողոս Առաքյալն է մեզ սովորեցնում, ասելով, որ օրենքը մեր դաստիարակը եղավ, խնամակալ դաստիարակը եղավ մինչև Քրիստոս առաջնորդելով, բայց երբ որ եկավ Քրիստոս, մենք այլևս օրենքի իշխանության տակ չենք, մենք արդեն դարձանք չափահաս, և ինչպես որ յուրաքանչյուր չափահաս մարդ ազատ է իր որոշումների մեջ, բայց նաև ենթադրվում է ազատությունը, ենթադրում է պատասխանատվություն։ Քրիստոս մեզ իր իսկ օրինակով, իր խաչելությամբ, աստվածային իր անսահման սիրով ու ողորմածությամբ, Քրիստոս մեզ սովորեցրեց ապրել պատասխանատվությամբ, ապրել ազատ, ապրել սիրով և պատասխանատվություն ստանձնել յուրաքանչյուր մեր առարկի, յուրաքանչյուր մեր որոշումների համար։ Հենց սա է չափահասությունը, երբ որ մարդը կարողանում է որոշումներ կայացնել, կարողանում է ընտրություն անել, բայց պատասխանատու է իր որոշումների համար։ Չափահասությունը միայն որոշումներ կայացնելը չէ,
չափահասությունը նաև կայացրած որոշումների համար պատասխանատվություն վերցնելն է։ Այս սա է, որ Քրիստոս մեզ պարգևեց, սա է, որ Քրիստոս մեզ շնորհեց։ Իսկ նոր կտակարանի կարևոր պատգամներից մեկը այս է. Ապրել ոչ թե կատարելով այն, ինչ սովորեցրեց Քրիստոս, այլ ապրել Քրիստոսով։ Այս սա է հին կտակարանյան օրինապահության և նոր կտակարանյան բարոյականության տարբերությունը։ Որովհետև մի դեպքում, եթե մեզ ասում են, թե այսպես ապրիր, դա մեկ բան է, կարող է և այսօր էլ շատ հաճախ մեր ծնողները կամ մեծահասակները, ուսուցիչները, մարդիկ, ովքեր որ հոգատար են, մեզ փորձեն սովորեցնել, մեզ ասեն, որ այսպես ճիշտ է ապրել, այսպես կարելի է վարվել և այլն և այլն։ Դա նորմալ է և շատ բնական է, բայց շատ ավելի կարևոր է, թե մենք ինչ ընտրություն և ինչ որոշում կկայացնենք, որքանով կլսենք, որքանով կհետևենք, բայց հետո մենք անհետեցություն է կարծել, որ եթե մեզ մեկը մի լավ խորհուրդ է տալիս և մենք այդ խորհուրդը պահում ենք ու ինչ-որ բան այնպես չի լինում, մեղադրել խորհրդատուին։ Հենց սա է չափահասության այն գիտակցումը յուրաքանչյուրիս կյանքում, որ եթե ինչ-որ բան մեր կյանքում այն չէ, առաջին ու ամենակարևոր պատասխանատուն մենք ենք, և մեր մեջ պիտի փորձենք փնտրել սխալը կամ պատասխանատվությունը։ Ուրեմն, Քրիստոս իր սիրով, իր կարեկցանքով մեզ ցույց տվեց, ոչ թե ինչ չի կարելի անել, Քրիստոս մեզ սովորեցրեց, թե ինչ պետք է անել, և սրանք էականորեն տարբերվող իրողություններ են, ու քրիստոնեության մեջ ամենահրաշալի օրինակը, ամենակարևոր խորհուրդը սա է, որ մանավանդ ինձ չափազանց շատ, ինձ համար շատ կարևոր է, և շատ-շատ ընդգծում եմ այս հանգամանքը, հոգևոր կյանքում յուրաքանչյուր մարդ, երբ որ ուզում է առաջնորդվել ավելի խաղաղ, ավելի ներդաշնակ հարաբերություններ կառուցելով Աստծո հետ, ուստի այս առումով կարևոր է ոչ թե ինչ չի կարելի, այլ կարևոր է, թե ինչ կարելի է, ինչ պետք է անի յուրաքանչյուրս։ Այսպես է մարդը այդ չափահասությունը, Աստուտված սերը, Աստուտված շնորը իր կյանքում գործնականում, արժևորում և զորացնում, որովհետև անընդհատ չի կարելիներով մենք անընդհատ փախնում ենք։ Փախնում ենք մեզանից, փախնում ենք կյանքից, փախնում ենք Աստծուց, փախնում ենք մեր պատասխանատվությունից, իսկ քրիստոնյայի կյանքը փախուստ չէ, ընդհանուր պայքար է, հանուն այն ամենի, ինչ կարելի է, ինչ պետք է անել, որովհետև պատկերացրեք յուրաքանչյուրիս կյանքը, մենք եթե մեր առօրյան կառուցում ենք այսպես, ապրում ենք այն, ինչ որ կյանքը մեզ բերում է մեզ ընդառաջ, այսինքն հանգամանքները, պայմանականությունները կյանքի, շատ ու շատ այսպես հնարավորություններ մեր առաջ դնում են, ու մենք էլ փորձում ենք այդ ամեն ինչի մեջ ընտրություն անել, բացառելով ինչ չի կարելի։ Գիտեք, այս դեպքում նշանակում է պարզապես չափրել, այս դեպքում պարզապես գոյատևում ենք։ Իսկ քրիստոնեության մեջ ամենակարևոր պայմանը մեր գիտակցված վերաբերմունքն է աշխարհին, մեր շրջապատող իրականությանը, որովհետև մեր շուրջը ամեն ինչ շատ արագ է փոխվում, բայց կարևոր է, որ այդ ամբողջ փոփոխվող միջավայրի, ամբողջ փոփոխվող աշխարհի մեջ մենք լինենք հաստատուն մեր արժեքների և այն գիտակցության մեջ, թե ինչ ես պիտի անեմ, ինչ է կարելի, որ ես անեմ։ Ուստի կարևոր է, որ մենք կարողանանք մեր կուտակած փորձը անընդհատ, մեր կյանքի ընթացքում կուտակած փորձը գիտակցական մակարդակի վրա վերապրենք, վերաարժևորենք և վերագնահատենք։ Սա նշանակում է փոխել կարծրատիպերը, սա նշանակում է, որ վերանայել կյանքը և կյանքի մեջ գնահատել ու արժևորել այն բարոյական սահմաններն ու չափանիշները, որոնք որ մեզ օգնում են առաջնորդվելու ինչ է կարելի անել սկզբունքով։ Այստեղ է, որ հենց արժևորվում ու առավել գնահատվում է պատասխանատվությունը, արժևորվում ու գնահատվում է սերը, ազատությունը, այս է ճանապարհը մեղքը հաղթահարելու։ Գիտեք, շատ հաճախ մարդկանց հետ խոսելիս և մարդկանց հետ այս մասին զրուցելիս, մենք ընդգծում ենք այս հանգամանքը, որ մարդիկ, երբ որ խոսում են մեղքից և հարցը դնում են այսպես, թե ինչ անեմ, որ մեղք չգործեմ, մարդիկ միանգամից մտածում են չի կարելիների մասին, ինչը չի կարելի անել։ Մենք այսպես երբեք մեղքը չենք հաղթահարի, մեղքը հաղթահարելու մեկ պայման կա, երբ որ մարդը գիտի ինչ է կարելի անել, իսկ թե ինչ է կարելի անել յուրաքանչյուր մարդու համար,
կարծում եմ, ես ամեն մեկս պիտի որոշենք, բացի այն, որ կան այսպես բացարձակ ճշմարտություններ, չափանիշներ, արժեքներ, որոնք քննարկման ենթակա չեն, դրանց մասին չի խոսք, օրինակ ասենք սիրելը, ճիշտ խոսելը, ազնիվ լինելը, բարոյական լինելը, սրանք արժեքներ են, որոնք չեն քննարկում, հավատացյալ թե անհավատ գիտի, որ սրանք այնքան բարձր արժեքներ են, որ բոլորինս են, և սա այն արժեքներ են, որ պետք է անի յուրաքանչյուրը, որ կարելի է, որ յուրաքանչյուրը ապրի այդ արժեքներով, հնարավոր է, որ յուրաքանչյուրը, բայց բացի այդ արժեքները, մենք էլ ենք, չէ, արժեքներ ստեղծում։ Եթե քրիստոնյան արժեք չի ստեղծում, շատ մեծ հարց է, որքանով ինքը քրիստոնյա է։ Ուրեմն, այստեղ կարևոր է նաև այս հանգամանքը, որ այդ ազատությունը, սերը, որ Աստված մեզ տվել է, մենք էլ հասկանանք, ինչ է մեզ կարելի, բայց այդ կարելիի սահմանը մեր պատասխանատվությունը։ Ինչքանով մենք պատասխանատվություն կվերցնենք, այդքանով կարելի է ապրել։ Ինչքանով կկարողանանք այդ պատասխանատվությունը մեր կյանքում գնահատել ու արժևորել, այդքանով մենք կարող ենք և սիրել, և ապրել, և նաև նոր արժեքներ կերտել։ Ուստի, եթե օրենքը սահմանափակում է մեր վարքը իր չի կարելիներով, ապա Քրիստոսի պատվիրանները, Աստծո սերը մեզ տալիս են բոլորովին այլ հնարավորություններ, տալիս են տարբերակներ, նոր արժեքներ ստեղծելու, նույնիսկ նոր պատվիրաններ ստեղծելու, չէ որ բացի այն պատգամներն ու պատվիրանները, որ կան ավետարանում, բացի այդ ամենը, յուրաքանչյուրս էլ մեր հոգևոր կյանքի համար, մենք էլ մեզ համար ստեղծում ենք օրենքներ, կախված մեր հոգևոր պատրաստվածությունից, կախված մեր հոգևոր ներքին վիճակից, հասկանալով, թե մենք մեզ համար որոշակի այսպես սահմաններ են գծում, մեզ փորձելով ավելի կոփել, ավելի հոգևոր կյանքում ամրանալու ճանապարհին, ավելի իմաստանալ, և բնականաբար հենց այսքանով է, հենց սրանով է կարևորվում քրիստոնեական այն ազատությունը, որ Աստված տվել է յուրաքանչյուրիս։ Այստեղ մենք անսահմանափակ ազատ ենք, ստեղծելու արժեքներ, ստեղծելու օրենքներ մեր պատասխանատվության չափով և առաջնորդվել դրանցով։ Եվ եթե մենք չենք պատրաստ, չենք արժեքներ ստեղծելու, մենք չենք կարող խոսել բարոյական նորմերի և բարոյական կյանքի մասին, մենք չենք կարող Աստծո սիրո մասին խոսել։ Այսինքն այստեղ կաղապարներ, այստեղ սահմանափակումներ չկան, այստեղ պետք է պարզապես ապրել, իսկ ապրելու համար ավելի կարևոր է և ավելի էական է, թե ինչ է կարելի և ոչ թե ինչ չի կարելի։ Մենք էլ շատ հաճախ սովոր ենք, չէ, մեր երեխաներին անընդհատ չի կարելիներով մեծացնել։ Բնականաբար այս դեպքում ճիշտ է, որ երեխան իմանա, թե ինչ չի կարելի անել, բայց այդպես դասիրակել երեխային սխալ է, որովհետև եթե մենք ասում ենք ինչ չի կարելի ու չենք ասում ինչն է կարելի, այդ երեխան հետո պիտի հոգևոր և բարոյական առումով հաշմանդամ մեծանա։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք մարդուն ավելի շատ սովորեցնենք ինչ է կարելի և ինչքանով կարևոր է այդ կարելիների սահմանում, ինչքանով կարելի է իր պատասխանատվությունը։ Այ էստեղ է ձևավորվում մարդը, էստեղ է ձևավորում սերը, ազնվությունը, ազատությունը, և ես են արժեքներ են, որ հենց էստեղ է, որ գնահատվում են և վերապրվում են։ Ուստի Քրիստոս հենց իր խաչելությամբ մեր համար այս ամբողջ անարգանքը, ծաղրանքը, դժվդաժանությունը հանձնարար, որպիսի մեզ ազատի հենց օրենքի իշխանությունից, որպիսի մեզ հեռացնի այդ չի կարելիի սահմանից ու ավելի մեզ առաջնորդի դեպի կարելիների սահման։ Ինչ է կարելի, որ մենք անենք։ Հիմա յուրաքանչյուրս էլ գիտենք, թե Քրիստոս ինչ արեց մեզ համար, յուրաքանչյուրս էլ և հոգևոր առումով, և բարոյական առումով, բոլորս էլ գիտենք, հասկանում ենք, թե Քրիստոս ինչ զոհողությունների գնաց յուրաքանչյուրի համար, յուրաքանչյուր մեկիս համար, իսկ մենք ինչ ենք պատրաստ անելու, ոչ թե չանելու, այլ ինչ ենք պատրաստ անելու, իսկ մենք ավելի շատ ընկղմված մեր մեղքերի ցանցի մեջ անընդհատ մտածում ենք չի կարելիների մասին, այսպես երբեմն մենք որևէտեղ չենք հասնի։ Այդ չի կարելի ցանցից պետք է դուրս գալ և մտածել կարելիների մասին, ինչ եմ պատրաստ ես անելու, Քրիստոս արեց այն, ինչ որ պիտի աներ ինձ համար, իմ փրկության համար, ու արեց առավելագույնը, արեց հնարավորինը, այսքան տառապանքի, այսքան ցավի միջով անցավ, որին ինքը արժանի չէր, որին ես էի արժանի, ու հիմա ինչ եմ պատրաստ ես անելու և ինչ պիտի ես անեմ, ու սա ամենակարևոր հարցն է հոգևոր մեր կյանքի համար։ Այսօրվա ավետարանական հատվածի համար նախատեսված մտածումները այսքանն էին, ձեր թույլտվությամբ փորձենք հիմա անդրադառնալ
նաև հարցերին, որ ընթացքում ուղղել են մեզ հետևորդները։ Տեր Հայր, ինչ կասեք սեռափոխության մասին, անդառնալի չէ արդյոք իրենց արածը։ Գիտեք, անդառնալի է, թե ոչ, ես գուցե այդքան էլ լավ չեմ պատկերացնում, ինչ եք հասկանում անդառնալի ասելով, բայց միանշանակ սա պղծություն է, սա անթույլատրելի է և սա այն պղծություն է, որի մասին, որ և հին կտակարանում, և նոր կտակարանում հստակ խոսվում և դատապարտում, միանշանակ սա դատապարտել է և չարիք է։ Տեր Հայր, երբ ասում են ողորմություն անել Աստծո փառքի համար, նշանակում է, ում որ արել ենք, նա պիտի փառավորի, թե ուրիշ իմաստ էլ կա։ Այո, նշանակում է այն, որ ում համար ես այդ ողորմությունը, ում այդ ողորմությունը ես տալիս եմ, ինքը պիտի փառաբանի Աստծուն, բայց այստեղ այս պիտին կարևոր չէ, այստեղ խնդիրը կայանում է նրանում, երբ որ ես որևէ բարի գործ եմ անում, որևէ ողորմություն եմ անում, և դա չեմ այսպես հնչեցնում, դա չեմ շեփորահարում, չեմ անում, որ բոլորը տեսնեն, անում եմ ծածուկ, անում եմ պարզապես այդ մարդուն օգնելու համար, արդեն քո այս մոտեցումը այդ մարդուն ստիպում է, որ ինքը փառաբանի Աստծուն։ Եվ այստեղ խնդիրը պարզապես բառացիորեն փառաբանելու մասին չէ, սա այն ներքին հոգեվիճակն է, որ այդ մարդը վերապրում է։ Բնականաբար, երբ որ ես ողորմություն եմ տալիս և ցուցադրաբար եմ դա անում, և բնականաբար այս դեպքում իմ նպատակը այն է, որ բոլորը տեսնեն և ինձ փառաբանեն, հետևաբար այս դեպքում իմ արածը Աստծո փառքի համար չէ։ Հավատով ի Քրիստոս ննջածները, որոնք արդարների օթևանում են դատաստանին մասնակցելու են, թե երկրորդ գալուստի ժամանակ միանգամից մտնելու են երկնքի արքայություն։ Նրանք, ովքեր, օրինակ սրբերը, ովքեր, որ արժանացել են աստվածտեսությանը և արդարների պսակին, բնականաբար նրանք մտնելու են երկնքի արքայություն։ Մարդ կարող է իր նպատակասլացությամբ և աշխատանքով հասնել այն ամենին, ինչին ուզում է, թե Աստծո կողմից արդեն նախասահմանված ճանապարհ կա ամեն մեկի համար, որին մարդը պետք է հետևի։ Բնականաբար, ոչ մի նախասահմանված ճանապարհ չկա, մարդը միանշանակ իր աշխատանքով, իր նպատակասլացությամբ, իր ազնվությամբ, իր աշխատասիրությամբ, համառությամբ կարող է հասնել ամեն ինչի, միանշանակ։ Եհովայի վկաները չեն ընդունում Տեր Հիսուսի աստվածությունը, ասում են հայրը որդուց մեծ է, խնդրում եմ կբացատրեք։ Իրականում Եհովայի վկաները բնականաբարի ոչ միայն չեն ընդունում Քրիստոսին որպես Աստված, այլ նաև չեն ընդունում Սուրբ Հոգուն որպես Աստված, և Եհովայի որքան էլ որ պնդում են, որ մենք քրիստոնյա ենք, որքան էլ որ խոսում են Սուրբ Հոգու մասին, կարծեք թե, բայց այդ ամեն ինչը խապկանք է, որովհետև մեր հասարակության մեջ, քանի որ Քրիստոսի անունը այդքան տարածված է և այդքան սիրելի, եթե Եհովայի վկաները ի սկզբանե հայտարարեին, որ Քրիստոս Աստված չէ, կամ իրանք չեն ընդունում Քրիստոսին որպես Աստծո, շատ մարդիկ գուցե իրենց չհետևեին, և դա անում են այսօր խորամանկորեն, այսպես քողարկված ձևով, շատ հաճախ դեպքեր են եղել, երբ որ շատ ուղիղ Եհովայի վկային հարց ենք տալիս, դու Քրիստոսին ընդունում ես իբրև Աստված, երբեք ուղիղ չեմ պատասխանում այո կամ ոչ։ Այսինքն սա նշանակում է, որ իրենք այստեղ բնականաբար խնդիր ունեն մարդկանց ստելու, մարդկանց խաբելու և այդ կերպ իրենց թակարդը կցելու։ Իրենց համար, որովհետև Քրիստոս Մեսիան չէ, և իրենք, որովհետև նաև չեն կարողանում պատկերացնել Սուրբ Երրորդության խորհուրդը, մտածելով և այսինքն շատ նյութական ու շատ մարդկային են մտածում, եթե հայր է, ուրեմն հայրը ավելի մեծ է, որդի է, որդին ուրեմն ավելի փոքր է և ստորադաս է հորը։ Բնականաբար սա իրենց պատկերացումն է։ Վերցնել խաչը և գնալ Քրիստոսի հետևից, ինչ է նշանակում։ Խաչը վերցնել նշանակում է անցնել Գողգոթայի ճանապարհով։ Տեսեք, մենք շատ հաճախ Քրիստոսին հետևում ենք հենց նրա համար, որտեվ խնդրանքներ ունենք, որովհետև մենք ուզում ենք, որ Աստված մեզ առողջություն տա, հարստություն տա, աշխատանք տա, հանգստություն տա, ներդաշնակություն, խաղաղություն, տարբեր բաներ, ինչ որ մենք Քրիստոսից խնդրում ենք, բայց երբ որ Քրիստոս ասում է, որ դու պիտի ապրես այսպիսի չափանիշներով և բարոյական այսպիսի հստակ ընդգծված նորմերով, մենք այստեղ կաղում ենք, այստեղ մենք ասում ենք, Աստված մեզ խանգարում է, որովհետև մենք ուզում ենք վայելել կյանքը, բայց Քրիստոսի պատվիրանների և Քրիստոսի օրինակին հետևելով մենք
ըստ էության չպիտի վայելենք կյանքը, չպիտի անենք այն ինչ որ մեզ հաճելի է։ Այս դեպքում արդեն ստացվում է այնպես, որ երբ որ Աստված մեզ պետք է, մենք դիմում ենք Աստծուն, խնդրում ենք Աստծուն, բայց երբ որ մենք պիտի փառաբանենք Աստծուն, այստեղ արդեն մենք թերանում ենք։ Ու խաչը վերցնել նշանակում է Քրիստոսի հետ գնալ մինչև վերջ, ոչ թե ուղակի գնալ վերջին ընթրիքի սեղանին մասնակցել, ճաշակը, հաղորդությունը վերցնել, բայց դրանից այն կողմ է ճանապարհ կա, դեպի Գողգոթա, երբ որ մենք քայլում ենք ոչ թե մեր ցանկությունների, մեր կարիքների բավարարման, գնում ենք Աստծո հետևից ոչ թե մեր կարիքների բավարարման համար, այլ հանուն Քրիստոսի, որպեսզի մենք էլ Քրիստոսի հետ անցնենք Գողգոթայի այդ ճանապարհով, իսկ այդ ճանապարհը հենց ապաշխարության ճանապարհն է, զղջումի ճանապարհն է, մեղքերը մերժելու և մեղքերը հաղթահարելու ճանապարհն է։ Եթե մարդ ասում է, որ սիրում է Աստծուն և ինքը էգոիստ է, արդյոք ստում է։ Գիտեք, ես ճիշտ ասած կվախենամ միանշանակ ասել, այո, ստում է, բայց շատ կուզեմ այդպես էլ պատասխանել, որ այո, ստում է, որովհետև եթե մենք սիրում ենք Աստծուն, էգոիզմը պետք է կարողանանք հաղթահարել։ Ուր բնա ես հասկանում եմ, որ յուրաքանչյուր մարդ էլ ինչ-որ չափով ունի էգոիզմ իր մեջ, բայց և ինչպես որ յուրաքանչյուրս, այդ թվում նաև ես, բայց երբ որ խնդիրը դրվում է այսպես, ամեն անգամ, երբ որ մենք փորձում ենք Աստծո նկատմամբ ունեցած մեր սերը վերարժևորել և վերաիմաստավորել, այս ճանապարհին մենք հաղթահարում ենք մեր էգոիզմը, բնական միանշանակ պետք է հաղթահարել, որպիսի այդ սերը Աստծո նկատմամբ ըստ էության դրսևորվի և անկեղծորեն դրսևորվի։ Թե չէ, ասել, որ ընդհանրապես մարդը կարող է էգոիզմը իր մեջից վերացնել, սա հնարավոր չէ, բայց դեպի Աստված տանող ճանապարհին մենք ամեն անգամ, երբ որ էգոիզմը գլուխ է բարձրացնում, պետք է փորձել դա անընդհատ հաղթահարել հենց Աստծո նկատմամբ ունեցած սիրով։ Հետևաբար, այս իմաստով մի քիչ վերապահում ունեմ միանշանակ ասելու, այո, ստում է, եթե մարդ ասում է սիրում է Աստծուն և ինքը էգոիստ է, միանշանակ չեմ ուզում ասել, այո, ուղղակի դատողի դերում հանդես չգալը, որովհետև այդ էգոիզմը ինձ մեր իմ մեջ էլ կա, բոլորիս մեջ էլ կարող է լինել, բայց ամեն դեպքում անհամատեղելի են, երևի թե այսպես ասեմ։ Հաջորդ հարցը հետևյալն է, ինչու երբ Քրիստոս խաչի վրա էր, նա արտասանեց էլի էլի լամա սաբակթանի, ինչ է սա նշանակում, ինչու նա ասեց այս արտահայտությունը և այսպես մի քանի արտահայտություններ, որ Քրիստոս խաչի վրա ասեց։ Մենք ես Քրիստոս խաչի վրա իրականում 7 խոսք խոսեց, որոնց որ մենք հետագայում հարաճիկա հանդիպումների ընթացքում ավելի մանրամասը կանդրադառնանք, բայց էլի-էլի լամա սաբակթանի, դա նշանակում է թարգմանաբար արամեերենից, Աստված իմ, Աստված իմ, ինչու թողեցիր ինձ։ Սա սաղմոս է, որ Քրիստոս արտասանեց խաչի վրա, և շատերը այս լսելով, այս հատվածը նկատի ունենալով ասում են, որ Քրիստոս հուսահատվեց, իրականում Քրիստոս չհուսահատվեց, Քրիստոս խաչի վրա կիսեց մեր մարդկանցս Աստծուց հեռացած լինելու ցավը, որովհետև այս Աստված իմ ինչու թողեցիր ինձ, սա մեր ցավն է, մարդկանցս ցավն էր, իսկ Քրիստոս խաչի վրա մեր ցավն էր կիսում, այսինքն Քրիստոս խաչի վրա նույնիսկ Աստծուց հեռացած լինելու մարդկության այդ ողբերգությունը կիսեց, և այս սաղմոսը հենց դրա վկայությունն է։ Բողոքականները ուզում են սխալ հաներ մեր եկեղեցու Սուրբ Միրոնով մկրտությունը, ասելով, որ երեխան չափահաս չէ։ Գիտեք, նախ բողոքականները արդեն որ Միրոն չեն ընդունում, սա արդեն խնդիր է, և երկրորդը մանկամկրտության մասին մենք էլի առիթ ունեցել ենք խոսելու և այս հարցին անդրադառնալու ավետարանում, ես շատ կոնկրետ, հա, եթե մանավանդ բողոքականները միշտ իբրե վկայություն ասում են ավետարանում որտեղ է նման բան գրված, ավետարանում բազմաթիվ օրինակներ կան, որտեղ առաքյալները մկրտել են ընտանիքների, որտեղ եղել են և մեծահասակներ և երեխաներ, և առաքյալները երբևէ չեն ասել, երեխա է, անչափահաս է, մենք չենք մկրտում, և շատ հստակ վկայություններ կան այս մասին անոր գտակարանում։ Խնդրում եմ կասեք հայտնության մեջ եկեղեցին որպես Աստծո ժողովրդի, այնտեղ, երբ որ այս հատվածը կարդում ենք, այնտեղ ցեղերի անուններ կա գրված, մենք այդ ցեղերից,
այստեղ հայերի հետ կապ տեսնել չի կարելի, այնտեղ կոնկրետ տարբեր համայնքների եկեղեցիներն են, որտեղ որ անդրադառնում է հայտության գրքի այս հատվածում, այնտեղ բնականաբար հայերի մասին որևէ վկայություն կամ հայերի մասին անդրադարձ չկա։ Ինչպես իմանալ Քրիստոս մեր մեջ ապրում է թե ոչ, մենք որքան էլ ճանանք մեղքեր ենք գործում, ստացվում է Քրիստոս երբեք մեր մեջ չի ապրում։ Մտքով գործած մեղքը ընդհանրական խոստովանության ժամանակ թողնվում է և ինչպես պայքարել մտքով գործած մեղքերի դեմ։ Կարծեք թե մի քանի հարց է, փորձենք հասկանալ հերթով։ Ուրեմն Քրիստոս միշտ մեր հետ ապրում է, միշտ մեզ հետ է։ Երբ է Քրիստոս մեզ չի լքում, սա շատ կարևոր իրողություն է, որ մենք պիտի հստակ ընդգծենք ու ագնահատենք։ Ու հենց էս է, որ մեզ անընդհատ ստիպում է և անընդհատ մեզ առաջնորդում է արժանի լինել Քրիստոսի ներկայությանը զղջումով և ապաշխարությամբ։ Ուստի չի կարելի ասել, գիտեք, ամենասխալ ճանապարհն է, ասել ես մեղավոր եմ, Աստված ինձ հետ չէ, Աստված ինձ լքել է, ես ապրում եմ իմ կյանքով։ Այսինքն, սա հուսահատության կամ փախուստի ճանապարհ է։ Եթե մենք մեզ համարում ենք Քրիստոն, եթե մենք մեզ իրականում մեզ համար մեր կյանքում գնահատում ենք, որ Քրիստոս մեր հետ պիտի ապրի և մենք Քրիստոսի հետ պիտի ապրենք, ու սա մեզ համար, եթե իրականում կարևոր է, ուրեմն յուրաքանչյուրս պիտի պայքարենք դրա համար, ոչ թե պարզապես ասենք ես մեղավոր եմ, ուրեմն Աստված ինձ լքել է և վերջ, հարցը սրանով փակ։ Նման բան չկա, Աստված երբեք մեզ չի լքում, Աստված միշտ տալիս է մեզ հնարավորություն բարի գործելու, դեպի Աստված դառնալու, ապաշխարելու ճանապարհին երբեք ուշանալ չկա։ Սխալ է, ինչպես որ շատ հաճախ մարդիկ ասում են, ամբողջ կյանքս մեղքերի մեջ ապրել եմ, հիմա ուշ է։ Երբեք ուշացում չկա հոգևոր կյանքում, երբեք ուշացում չկա փրկության ճանապարհին, բարի գործելու, սիրելու, ներելու, առաքինությամբ ապրելու ճանապարհին երբեք ուշանալ չկա։ Մտքով գործած մեղքերը, այո, ընդհանրական խոստովանության ժամանակ թողնվում են միանշանակ, ինչպես որ բոլոր մեղքերը։ Իսկ ինչպես պայքարել մտքով գործած մեղքի դեմ, մեկ հստակ ճանապարհ կա, պարզապես այդ մտքի տված ինֆորմացիան կամ ցուցումը մեղք գործելու ուղղակի չկատարել։ Քրիստոսի վարքը մշտապես օրինակ է մեզ համար, արդյոք ծաղրանքի ժամանակ լռելը ևս օրինակ է։ Ես եթե նկատի ունի հարց տվողը ծաղրանքների ժամանակ, այդ գանակոծությունների տառապանքների ժամանակ Քրիստոսի լռությունը, այստեղ ավելի շատ ոչ թե լռությունը, այլ համբերելը Քրիստոսի, համբերությունն է կարևոր։ Իհարկե, սա էլ օրինակ է յուրաքանչյուրիս համար։ Իհարկե, բայց միևնույն ժամանակ սա չի նշանակում, որ մենք պետք է որ անպայման գնանք, ստեղծենք մեր կյանքում այնպիսի իրավիճակներ, որ մեզ ծաղրեն, կամ մեզ տանջեն, կամ մեզ ցավ պատճառեն, ու մենք էլ լռենք ու ասենք, որ մենք քրիստոնյա ենք։ Սա բացարձակ կապ չունի քրիստոնեության հետ։ Քրիստոս ինքը երբեք իր երկայն կյանքի տարիների ընթացքում կամավոր կերպով չգնաց տառապանքների մեջ։ Ընդհակառակը եղան դեպքեր, որ Քրիստոս խույս տվեց, երբ որ տեսնելով դեր ժամանակը չի անցավ գնաց։ Այսինքն, երբեք չի, սա ֆանատիզմի ամենադասական օրինակներից մեկն է, որը կատեգորիկ սխալ է և շատ վտանգավոր սխալ է։ Ես գնամ ստիպված, ինչպես որ շատ հաճախ իրենց մարդիկ իրենց տանջանքներին ենթարկում ցույց տալու համար, որ իրենք սիրում են Քրիստոսին, նման բան չկա, բայց եթե կլինեն փորձություններ, եթե կլինեն ծաղրանքներ, եթե կլինեն դժվարություններ, տանջանքներ մեր կյանքում, պետք է դրանց քաջաբար դիմադրել և դիմակայել։ Ճարպը հաջորդ հարցը հետևյալն է։ Ճարպը անմաքուր է, սակայն շատ քրիստոնյաներ ուտում են, արդյոք դա մեղք է։ Անկեղծ ասած, ես չգիտեմ ճարպասելով ինչ նկատի ունեք, եթե սա կենթանական ճարպի մասին էստեղ խոսքը, ուրեմն նոր կտակարանում քրիստոնության մեջ, ինչպես որ Պողոս Առաքյալն է վկայում, ամբողջ աշխարհը սրբագործվեց, հին կտակարանում կային մաքուր և անմաքուր կենդանիներ, որովհետև այն ժամանակ աշխարհը անեծված էր Ադամի մեղքի պատճառով։ Քրիստոսի հարությամբ ամբողջ աշխարհը սրբագործվեց, և Պողոս Առաքյալի հայտնի տեսիլքը կա, որ Աստված ասում է բոլոր կենդանիներից կարող ես ուտել, Պողոս ասում է, որ ոչ, Քավլիցի Տեր, ես երբևէ պիղծ բան չեմ կերել, Աստված ասում է, այն ինչ որ ես սրբեցի, դու պիղծ մի համարի։ Հետևաբար քրիստոնության մեջ այլևս պիղծ
կամ մաքուր այդպիսի կենդանի մեջ բաժանում չկա եւ ասորով որովհետեւ Քրիստոս իր հարությամբ սրբագործեց ամբողջ աշխարհը։ Երբեք մեղքերը չխոստովանած մարդը խոստովանության կարգին առաջին անգամ մոտենալիս անհատական խոստովանության պետք է մասնակցի թե ընդհանրականի։ Գիտեք, եթե մարդը երբևէ իր կյանքի ընթացքում առաջին անգամ է գալիս խոստովանության, միանշանակ ես եղել են դեպքեր, երբ որ մարդիկ պնդել են, որ չէ, Տեր Հայր, ես ուսում եմ անպայման անհատական խոստովանության, բայց ես միշտ խորհուրդ եմ տալիս սկսել ընդհանրականից, որովհետև որպես կանոն մեծ մասամբ այս դեպքում, հա, երբ որ մարդը առաջին անգամ է գալիս խոստովանության եւ չունի այդ փորձառությունը, բնականաբար ինքը անհատական խոստովանության ճանապարհին եւ այս տարբեր այս խորհրդին կդժվարանա եւ փորձը նաեւ մեծ մասամբ ցույց է տալիս, որ հենց այդպես է լինում եւ հետո մարդը ինքն էլ հասկանում է, կեսից ասում է, Տեր Հայր, ավելավ է ընդհանրական խոստովանություն անենք։ Ավելի շատ ես խորհուրդ եմ տալիս սկսել ընդհանրական խոստովանությունից։ Արդյոք Աստված հոգևոր կյանքում բոլորից հավասարն է պահանջում։ Գիտեք, հավասար պահանջելով նայած թե մենք ինչ նկատի ունենք հավասար ասելով։ Այո, հավասար է պահանջում սիրո մեջ, բարոյականության մեջ, այսինքն այստեղ տարբերություն չկա, բայց կարողությունների ու պատասխանատվության չափն է, որ կարող է տարբեր լինել, հնարավորությունների չափն է, որ կարող է տարբեր լինել։ Այստեղ հավասարությունը շատ դնելը իրականում շատ սխալ է, որտեղ տարբեր մարդիկ տարբեր շնորհներ ունեն, տարբեր մարդիկ տարբեր հանգրվաններում են կյանքի, տարբեր մասնագիտություններ ունեն, տարբեր պատասխանատվություն ունեն, պատասխանատվության չափը կարող է տարբեր լինել։ Հավասարը այդ ամեն ինչի մեջ, այսինքն ազնվությունը, հավասար է բոլորի համար։ Ես իմ տեղում, իմ ծառայության մեջ, իբրև հոգևորական, նույնքան ազնիվ պիտի լինեմ, ինչքան ասենք պաշտոնյան կամ բանվորը իր ծառայության կամ իր աշխատանքի։ Այստեղ միանշանակ ազնվությունը, սերը, ճշմարտացիություն, այստեղ որևէ պայմանականություն չկան։ Հստակ է, սա ազնիվ է, սա ճիշտ է, սա բարոյական, ուրեմն պետք է այստեղ հավասար է, բայց պատասխանատվությունը կարող է տարբեր լինել։ Եթե հնարավոր է, շատ կցանկանամ մի փոքր խոսեք ծուլության եւ դրանից ազատվելու մասին։ Իհարկե մենք առիթ կունենանք ծուլության մասին մեկ ամբողջ հանդիպում ծուլությանը նվիրելու, բայց փորձենք այստեղ ծուլությանը անդրադառնալ մի փոքր ավելի հանգամանորեն։ Գիտեք, ծուլությունը մենք մի քիչ շատ ենք այսպես ծանրացնում եւ չափազանցնում մեր կյանքում իբրև խնդիր, մանավանդ ոչ միայն ծուլության պարագան, այլ շատ ու շատ մեղքերի պարագային։ Մենք այնքան ենք այսպես ընգծում, խտացնում գույները, հատուկ այսպես մքացնում ամեն ինչ, որ այսինչ դժվար կամ այսինչ ծանր մեղք է եւ այլն եւ այլն։ Գիտեք, այդքան ծանրացնելու պարագան ավելի շատ կոչված է ենթագիտակցորեն, մենք դա անում ենք ինքներս մեզ արդարացնելու համար, որ մի օր էլ ասենք, գիտեք, այնքան դժվար է ծուլության դեմ պայքարելը, որ ես այսքանով կարողացա կամ ընդհանրապես չկարողացա։ Ուրեմն ծուլությունը առաջին հերթին եւ ամենակարևորը ենթադրում է, բերում է անտարբերություն։ Անտարբերություն ամեն ինչի նկատմամբ, եւ այս անտարբերությունն է, որ քանդում է յուրաքանչյուրիս կյանքը, քանդում է մեր աշխարհը, քանդում է մեր անհատական կյանքը, մարդկային մեր հարաբերությունները։ Ծույլ մարդը առաջին հերթին անտարբեր է։ Անտարբեր է իր շուրջը տեղի ունեցող իրադարձությունների, երևույթների։ Ծույլ մարդը չունի խանդավառություն, ծույլ մարդը չունի նախաձեռնում ինչ որ բան իր կյանքում անելու, թեկուզ իր համար, դիմացինի համար էլ չեմ ասում, ինչքան կարևոր է։ Այսինքն ծուլությունը մարդուն բերում է այնպիսի մի գորշ իրականության, որտեղ որ մարդը պարզապես փորձում է համակերպել, երբ որ մարդը չունի դեմք, մարդը չունի անելիք, մարդը չունի ասելիք, մարդը չի տեսնում առհասարակ իրեն շրջապատող աշխարհի մեջ, ինքը դառնում է այդ ամիջի մի մասնիկը եւ հոսանքին տրված ապրում է, ինչ որ կստացվի, ինչպես որ կստացվի։ Գիտեք, ես կարծում եմ, որ սա մարդու դժբախտության ամենակարևոր արատներից մեկն է կամ պայմաններից մեկն է, ինչի արդյունքում մարդը ինքը իրեն դժբախտ է համարում։ Եվ հետաքրքիրը այն է, որ երբ որ մենք շատ հաճախ եկեղեցում հովական կյանքում մարդկանց հետ տարբեր իրենց խնդիրներին անդրադառնալիս փորձում ենք հաղթահարել, փորձում ենք գտնել ելքեր այդ խնդիրներից, ես իհարկե հոգևոր կյանքում մի քիչ ուրիշ էի։ Հոգևոր կյանքում մեր նպատակը դիագնոզ դնելը չէ մարդուն, մեր նպատակը անկախ ամեն ինչից
տվյալ իրավիճակից ելքը գտնելու ճանապարհն է ամենակարևորը, բայց շատ հաճախ մարդկանց դժվարությունների ու տարբեր խնդիրներին անդրադառնալիս մենք ընդգծում ու կարևորում ենք, որ հիմքում ընկած է ծուլությունը, մարդու դժբախտության հիմքում, թեև այնքան քողարկված է ծուլությունը, մարդը տարբեր լիքը ուրիշ պատճառներ կարող է բերել, տարբեր պատճառներ կարող է բերել իր դժբախտության համար, այսպես եղավ կամ այնպես եղավ, բայց ըստ էության հետաքրքիրը այն է, որ շատ հաճախ հենց բուն պատճառը մարդու ծուլությունն է, երբ որ մարդը պարզապես ապրում է համակերպվելով կամ ոչինչ չանելով, իսկ ծուլությունը հաղթարելու միակ պայմանը ու ամենակարևոր պայմանը այն է, որ մարդը իրեն ստիպի ինչ-որ բան անել։ Գիտեք, շատ հաճախ մարդիկ գալիս են եկեղեցի և հոգևորականից ակնկալում են, թե տվյալ իրավիճակում ինչ անեմ, կամ մի հատ խոսք ասի հոգևորական, ինչ-որ կախարդական բառ ասի, իր կյանքը փոխվի, իր խնդիրները վերանան, իր մեղքերը վերանան, իր ցանկությունը մեղք գործելու վերանա։ Գիտեք, մենք հոգևորականներս այդպիսի կախարդական բառեր չգիտենք, և եթե մտածում ենք, որ աղոտքը այդպիսի կախարդական բառերի հավաքածու է, էլի սխալվում ենք։ Մենք գիտենք շատ հստակ մի բան, եթե դա քեզ դուր չի գալիս, ուրեմն մի արա, իսկ ինչն է խանգարում, որ մենք չանենք դա, ինչու մենք պիտի անընդհատ բողոքենք, ինչու պիտի անընդհատ տրտընջանք, թե ինչու եմ ես ծույլ, ինչու եմ ես, մի եղեք այդպեսին, պարզապես պետք չի լինել այդպիսին, և այստեղ ինչ-որ հատուկ մոգական ազդեցություն արտաքինից, պետք չի, սա ներսից պիտի լինի որոշումը, ներսից պիտի լինի այդ պատասխանատվությունը, ապրելու, պայքարելու, ինչ-որ բան անելու, այսինքն եթե հաղթարել ծուլությունը հաղթարելու համար որպես պայման մենք պատկերացնում ենք, որ քահանան ձեռքը կտնի մեր գլխին, քահանան մի կարգ կկատարի կամ մի իմաստուն խոսք ասի և մենք դրանից կփոխվենք, չեմ կարծում, որ դա արդյունավետ ճանապարհ է կամ չեմ կարծում, որ դա գործնականում կաշխատի։ Պետք է այդ ներքին որոշումը լինի յուրաքանչյուր մարդը, ի վերջո պիտի հասկանա և փորձի վերարժևորել, վերագնահատել իր կյանքը, իսկ այն մարդը, ով միշտ իր ունեցածը կյանքում կապ չունի շատ է կամ քիչ, եթե ինքը իր ունեցածը գնահատում և արժևորում է, ուրեմն միանշանակ այդ մարդը չի կարող ծույլ լինել կամ ծուլանալ։ Ճիշտ է, ի Քրիստոս ննջեցյալների համար մեղքերի թողություն խնդրել կամ ինչպես սկսել աղոթքը հայրմերն ասելով, իրականում, իհարկե ճիշտ է, մենք աղոթում ենք մեր ննջեցյալների համար և խնդրում ենք, որ Աստված իրենց մեղքերին թողություն շնորի, բայց դա չի նշանակում, որ եթե խնդրեցինք, աղոթեցինք, ուրեմն Աստված միանշանակ իրենց մեղքերին թողություն կշնորի, մենք անդրադառնում ենք մեր ննջեցյալներին, հիշում ենք իրենց մեր աղոթներում, որտև իրենց սիրում ենք և որովհետև իրենց կարոտում ենք, ինչպես է, որ շատ հաճախ իմ զավակը գնում է, օրինակ ասենք արտերկիր, ինչ-որ ժամանակով, ես կարոտում եմ և բնականաբար սիրում եմ, և այդ սերը, այդ կարոտը ես արտահայտում եմ իր համար աղոթելով, աղոթում եմ, որ ապահով լինի, աղոթում եմ, որ Աստված իրեն պահապան լինի, նույն պարագային էլ մեր ննջեցյալների համար, եթե մարդը ննջեցյալ է դարձել, մահացել է, չի նշանակում, որ այդ մարդը վերացել է, ինքը ապրում է, և շարունակում եմ իրեն սիրել, և շարունակում եմ իր համար աղոթել։ Ինչպես է, իմ զավակի համար եմ աղոթում, որ Աստված իրեն ողորմած լինի նկատմամբ իր մեղքերիների, բայց դա չի նշանակում, որ եթե ես աղոթեցի, կնիքը դրվեց, որ վերջ, այս մարդու մեղքերը ներված են։ Իհարկե Աստված է, որևէ մեկի մեղքերը ներում։ Եվ կարող եք պարզապես ձեր բարերով աղոթել, ասել հայր մեր աղոթքը, հետո ձեր բարերով խնդրել Աստծուն, որպեսզի Աստված ողորմած լինի ձեր ննջեցյալ հարազատի նկատմամբ։ Ինչպես պետք է քրիստոնյան պատասխանի անտարբերությանը, եթե կարճ ու հստակ պայքարելով, որտև քրիստոնյան միշտ պայքարող տեսակ է։ Հաջորդ հարցս վերաբերում է տղամարդու աստվածաստեղծ կերպարին և տրված պատգամներին, օրինակ Ղևտացոց գրքում 19:27 համարում ասված է, ձեր գլխի մազերը մի հյուսեք և ձեր մորուքին ձև մի տվեք, կամ մի այլտեղ մորուք նածիլելը որպես պատժելու միջոց է հիշատակվում, կամ Սուրբ հայրերը որպես Սուրբ հոգու շնոր ստացածներ և Սուրբ գիրք ուղադավան կերպով մեկնողների հիշատակում են ձև չտրված մորուքներով, կամ Սուրբ Գրիգոր Նարեկացին Մատյան ողբերգության աղոթներից մեկում գոյություն է հայտում Հիսուս Քրիստոսին երիտասարդների եծինաճող մորուքի համար։ Ղևտական 19:27 օրենքը կորցրել է, իր ուժը էլ կարիք չկա աստվածաստեղծ մարդու կերպարը պահել կանխավ, շնորհակալ եմ։ Անկեղծ ասած, Ղևտացոց 19-րդ գլխի այս հատվածը ես կարծում եմ, որ պետք է
հստակ եւ ճիշտ հասկանալու համար ամբողջությամբ կարդալ ոչ միայն այս մի օրենքը եւ մարդու աստվածակերպ լինելու կամ աստվածակերպ աստվածաստեղծ կերպարը տղա մարդու մորուքը չէ միանշանակ այլ բարոյական այն արժեքներն են եւ առաքելությունը տղամարդու որը տրված է յուրաքանչյուրիս իհարկե հին կտակարանյան շատ օրենքներ այսօր չեն գործում ինչպես որ հենց այս օրենքը այսօր չի գործում որովհետեւ մենք առաջնորդվում ենք նոր կտակարանյան աստվածային շնորհով եւ ղևտական ղևտացոց գիրքը երկրորդ օրինաց գիրքը եթե դուք բացեք այնտեղ հազարավոր օրենքներ կան որոնք որ այսօր իրականում իրենց ուժը կորցրել են, քանի որ այդ օրենքները ոչ թե տրված են կոնկրետ Աստծուց, այլ քահանաների, ռաբիների կողմից, տվյալ իրավիճակում, տվյալ մշակույթի մեջ, տվյալ պատմական կոնտեքստում հարմար եւ իրենց համար կարեւոր օրենքներ էին, բայց Աստվածատուր որպես այդպիսի օրենքներ չեն համարվում։ Այսինքն բազմաթիվ հարյուրավոր օրենքներ կան հին կտակարանում, որոնց հեղինակ Աստված չէ, որոնց հեղինակը հին կտակարանյան հերոսներն են, մարգարեները, ռաբիները, նահապետները, որոնք տվյալ իրավիճակից, տվյալ պատմական հատվածում, ժամանակահատվածում, ժողովրդի կարիքների վերագնահատելով, կարիքները վերարժևորելով եւ ժողովրդին առաջնորդելու հրամայականները ընդգծելով որոշակի օրենքներ են ստեղծել տվյալ իրավիճակի համար։ Եվ բնականաբար սա իր ուժը նոր կտակարանյան շրջանում բնականաբար կորցրել է։ Արդյոք կնոջը տրված չէ ամուսնուն հավատքի մեջ ուղղորդել կամ ուսանել։ Այստեղ գիտեք առանձնացնել կամ զատել չեմ կարծում ճիշտ է։ Կնոջը հատուկ նման շնոր տրված չէ, տղամարդուն հատուկ շնոր նման տրված չէ։ Երկուսն է։ Եթե կինը ավելի հմուտ է հավատքի մեջ, ավելի բանիմաց է, ավելի գիտակից է, իհարկե կինը կարող է ուղղորդել իր ամուսնուն, կարող է իր ամուսնուն ցուցումներ տալ, սովորեցնել, հիշեցնել, այստեղ որևէ արգելք գոյություն չունի։ Խոստովանած մարդու մեղքերը ներվելուց հետո դատաստանի ժամանակ մարդ պատասխան չի տալու իր արածի եւ չարածի համար։ Խոստովանված, անկեղծ խոստովանված եւ դրանց համար ներում ստացած մեղքերը դատաստանի ժամանակ չեն հիշվելու։ Ուրիշ բան է, եթե մարդը խոստովանում է մեղքը, հետո նորից այդ մեղքը գործում է։ Արդյոք պարտադիր է անհատական խոստովանությունը մեղքերի թողության համար։ Ոչ, պարտադիր չէ։ Անհատական խոստովանության փոխարեն կա նաև ընդհանրական խոստովանությունը եւ պարտադիր չէ որ անպայման մարդը եթե անհատական խոստովանություն չի արի ուրեմն չի փրկվի նմանս բան չկա սխալ է մարդը կարող է ընդհանրական խոստովանությամբ փրկության արժանանալ ինչպես կարող է մարդը հասկանալ իր պատասխանատվության չափը գիտեք այստեղ հատուկ սահման ու չափ չկա պատասխանատվության մեջ որ ես ասեմ այս չափն է սրանից այն կողմ չես կարող սա այն սահման է որը անընդհատ կարող է մեծանալ ինչքանով մարդը շատ է սիրում ինչքանով մարդուն շատ է տրված հիշում եք ավետարանական այդ օրենք այդ պատմությունը չէ որ այն քամքարների պատմությունը երբ որ Տերը կանչում է իր ծառաներին մեկին 10, մեկին 5, մեկին 1 տալիս է ասում է շահեք այս դրամը միջև ես կգնամ կգամ եւ կպահանջեմ հաշիվ երբ որ գալիս է այն ով որ 10 էր ստացել եւ 10-ն էլ շահել էր մեկ մյուսը 5-ն էր ստացել 5-ն էր շահել եւ այն մեկը վախեցած տարե պահել էր այդ տաղանդը այդ դրամը ոսկին երբ որ գալիս է ասում է որ Տեր, ես վախեցա, որ կկործնեմ եւ այսպես ծրարած պահեցի, որ հանկարծ չկործեմ եւ նրանից խլվեց այդ մեկը, երբ տրվեց նրան, ով 10 ուներ։ Եվ մյուս ծառաները ասում են, Տեր, չէ որ նա 10, ասում է, այո, ունեցողին ավելի ով պիտի տրվի։ Ուրեմն, հետեւաբար այստեղ շատ կարեւոր է, որ մենք հասկանանք հետեւյալ իրողությունը։ Եթե մենք անում ենք ինչ-որ մի բան եւ շահում ենք մեր հոգեվոր կյանքում ինչ-որ մի բան, մենք չենք կարող ասել, վերջ, ես հիմա պետք է արժանանամ պսակի կամ ծափահարությունների։ Մենք ասում ենք, որ ես ավելի մեծ պատասխանատվություն կարող եմ վերցնել։ Հետևաբար այստեղ սահման հստակ ընդգված չափ գոյություն չունի, այստեղ պարզապես անընդհատ այդ սահմանը կախված նրանից, որքանով մենք սիրում ենք, որքանով մենք անկեղծ ենք, որքանով մենք պայքարում ենք, այդ սահմանը անընդհատ մեծանում է։ Եվ սա օրտություն է միանշանակ մեր կյանքում եւ բոլորիս համար։
ինչպես կարող ենք լսել Աստծո ձայնը, թե տվյալ պարագայում ինչը կբերի խաղաղության։ Գիտեք, Աստծո ձայնը, եթե մենք պատկերացնում ենք, պետք է որ մեր ֆիզիկական զգայարաններով լսենք, նման բան հնարավոր չէ։ Աստծո ձայնը նոր կտակարանի մեջ է։ Նոր կտակարանով է, եթե մենք որևէ իրավիճակում փորձում ենք որոշում կայացնել եւ սպասում ենք, թե Աստված ինչ կասի, մենք պիտի նոր կտակարանին հղումանենք եւ նոր կտակարանն ավետարանական պատմությունները սերտաց լինենք։ Եվ նաեւ այստեղ Աստծո ձայնը մեր պատասխանատվության մեջ է, որ դրսևորվում է։ Օրինակ իրավիճակներ կարող են լինել, որտեղ որ մենք կարող ենք կասկածել, բայց այստեղ մենք առաջ որը ընտրել, սա է ճիշտ, թե մյուսն է սխալ, այստեղ կարևոր է մեր մղումը, մեր բարի ցանկությունը, ինչ նպատակով ենք մենք այդ դրությունը անում, այդտեղ էլ դրսևորվում է Աստծո ձայնը։ Իսկ որ օրենքներն են, որ հին կտակարանում Աստծո կողմից են եւ ներկայումս եւս պետք է պահել, տասնաբանյա պատվիրանները։ Արդյոք Աստված հոգեոր կյանքում բոլորից հավասար է պահանջում։ Այո, բոլորից հավասար ճիկ, ճանկ, երանդ, պատասխանատվություն բոլորից հավասար է պահանջում։ Այսինքն, հաջորդ հարցը, խաչը վերցնելու տակ կարող ենք հասկանալ պայքար մեղքերի դեմ։ Այո, կարող ենք հասկանալ պայքար, խաչը վերցնել նշանակում է պայքար մեղքերի դեմ, բայց ոչ միայն։ Միայն ասել, որ պայքար մեղքերի դեմ բավարար չէ։ Խաչը վերցնել դա նաև նշանակում է սեր, դա նաև նշանակում է պատասխանատվություն, դա նաև նշանակում է բարիք գործել, ոչ թե որտեվ քրիստոնյան նա չէ, ով միայն պայքարում է մեղքերի դեմ, քրիստոնյան նա է, ով բարիք է ստեղծում, բարի գործեր ու առաքինի գործեր անում, սա էլ նշանակում է խաչը վերցնել։ Ինչ է նշանակում տեսնելով չտեսնեն եւ լսելով չիմանան։ Սա այն պատկերն էր, ինչ որ տեղի ունեցավ Փարիսեցիների եւ Հիսուսի հանդիպումների ընթացքում։ Մարդիկ տեսան, բայց չտեսան, լսեցին, բայց չլսեցին։ Այսինքն, այն Աստծո խոսքը, Քրիստոսի լուսավոր օրինակը տեսնելով մարդիկ, Աստծո խոսքը լսելով, միևնույն է, անհաղոր դարձան Աստվածային ճշմարտություններին։ Այսինքն, ձևացնում են մարդիկ, որ իրենք Աստծուն հավատում են, Աստծուն սիրում են, Աստվածապաշտ են, բայց ըստ էության հեռու են իրականությունից, Աստվածապաշտության իրականությունից հեռու են Աստծուց։ Կարծեք, թե մեր այսօրվա հարցերը այսքանն էին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ամենքիդ, ձեր հարցերի եւ նաեւ մեզ հետեւելու համար, թող Աստված օրհնի ու պահապան լինի, եւ նաեւ օգտվելով առիթից, այ ուզում եմ շնորհավորել բոլորիդ, այսօր խաչի երևման տոնն է, թող խաչի պահպանությունը լինի մեր ժողովրդին եւ մեր ընտանիքներին, ամեն։